Ընդամենը մի քանի վայրկյան եւ հայալեզու AI օգնականը կպատասխանի կապի ծառայությունների վերաբերյալ ձեզ հետաքրքրող բոլոր հարցերին։ Թիմ Թելեկոմ Արմենիայի հերթական նորարարությանը ծանոթանում ենք Digitech-ի տանիքի տակ։ 20-րդ Digitech տեխնոլոգիական ցուցահանդեսին Team Telecom Armenia-ն ներկայանում է իր ընկերությունների խմբով՝ Team Systems-ից մինչև Team Solutions, Team Pay-ից մինչև BuyAM և իհարկե Team Telecom Armenia, որը ցուցահանդեսի 5G գործընկերն է։ Մոտ 2 տասնամյակ առաջ Digitech-ի ստեղծումից ի վեր թիմը միջոցառման կողքին է եղել, վստահ լինելով, որ այն հիմնովին փոխելու է մեր երկրի տեխնոլոգիական ապագան։ Ես առաջի Digitech-ին, երբ որ հիմա վերհիշում եմ, այն ժամանակ փոքր տարածքում էր, ՆՓԱԿ-ի շենքում էր, երկրորդ հարկում էր, եւ մենք այդ ժամանակ մասնակցում էինք լրիվ ուրիշ ծառայությամբ, ես եւ եղբայրս, մենք Voice over IP-ով էինք զբաղվում, առաջին Հայաստանում ինտերնետ հեռախոսակապով, շուկայում էինք 99 թվականից եւ մեր համար շատ հետաքրքիր հարթակ էր ամեն տարի տեսնել այնտեղ ինչ նորարարական լուծումներ են։ Կարծում եմ այսօր դուք բոլորդ ականատես եք, թե ոնց է մեծացել Digitech-ը եւ արդեն արտերկրից ընկերություններ են մասնակցում, մենք ենք մասնակցում եւ մեր ընկերությունը եւ մյուսները միշտ փորձում են նորարարական լուծումները հենց ցույց տալ Digitech-ին։ Բարի գալուստ, Digitech 2025։ Հայաստանյան տեխնոլոգիական համայնքի այս մեծ տոնը վաղուց արդեն դարձել է Կովկասի մասշտաբով կարևոր և սպասված միջոցառում։ Տոկիոյից մինչև Սան Ֆրանցիսկո, Բոստոնից մինչև Նյու Յորք և Փարիզ, աշխարհի խոշոր քաղաքներից 100-ից ավելի տեխնոլոգիական առաջնորդներ են եկել Երևան՝ նորարարություններին ծանոթանալու և ծանոթացնելու համար։ Ի դեպ, հոբելյանական 20-րդ Digitech-ը կլինի առաջինը, որը կընթանա 24 ժամ շարունակ։ Ցերեկային կոնֆերանսներին փոխարինելու կգան գիշերային յուրահատուկ ցուցահանդեսներն ու լուսաձայնային շոուները։ Digitech-ի վրա արևը մայր չի մտնում այս տարի, ինչպես այն երբեք մայր չի մտնում հայկական տեխնոլոգիական էկոհամակարգի վրա։ Այս տարի գրեթե 3 անգամ Digitech-ը մեծ է, սա Հայաստանում տեղի ունեցող ամենամեծ միջոցառումն է և այս մեծ միջոցառման ամբողջ ցանցը և ինտերնետը ապահովում է Team Telecom-ը։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր մշտական գործընկեր և հովանավոր Team Telecom-ին։ Թիմի տաղավարում տեխնոլոգիական նորարարությունների պակաս չկա։ Օրինակ, ներկայացվում է Team TV-ի նոր հավելվածը, իսկ Cosmobox և Cloud Gaming հնարավորությունները թույլ են տալիս բազմաթիվ սարքեր, այդ թվում ձեր հեռուստացույցը դարձնել խաղային։ Հիմա կմիացնենք ննջասենյակի լույսերը։ Այս լույսերը հնարավոր է նաև կառավարել։ Սա էլ Team Systems-ի տաղավարն է՝ խելացի տան ինտեգրված լուծումներով ու ինժեներական նախագծերով։ Digitech 2025-ին նորություն ունի նաև Team Pay-ը իր նոր թվային վճարային քարտով, Team Solutions-ը Զանգեզոր կոնտակտային կենտրոնի նորարար լուծումներով և իհարկե BuyAM online mall-ը գնումներ կատարելու նոր ու ավելի հարմարավետ առաջարկներով։ Դե ինչ, մինչև հոկտեմբերի 12-ը ներառյալ Երևանը վերածվելու է մի մեծ տեխնոլոգիական մայրաքաղաքի։ 21-րդ տեխնոդարի զարկերակը լիարժեք զգալու համար ձեզ կսպասեն Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում՝ տարվա ամենասպասված ու ամենամասշտաբային տեխնոլոգիական ցուցահանդեսին։